Նախ եկեք միասին գեղեցկացնենք տարածքը, որ աշխատանքը ավելի հաճույքով կատարենք։ Այս գեղեցիկ դեկորի ու սրբիչների արտիկուլները կգտնեք հոլովակի ներքևում։ Շատ սիրուն են։ Ավելացնում ենք սերուցքը տարայի մեջ, որից հետո մեզ պետք է երկրորդ բաղադրիչը։ Այն է խտացրած կաթը։ Կես լիտր սերուցքի համար մեկ այսպիսի բան կա խտացրած կաթ։ Չենք թողնում ոչ մի գրամ խտացրած կաթ ներսում, որից հետո այս խառնուրդը անհրաժեշտ է լավ հարել։ Պետք է ստանանք կայուն զանգված։ Արդեն կայունացել է, տեսեք։ Այսպեսի պետք է ստանանք։ Լին ավելացնում ենք վանիլին։ Մի հատ ենք լավ հարում։ Եվ վերջ։ Մի մասը տեղափոխում ենք այստեղ։ Ինչ որ կետ։ Ոնց կարող եք։ Սա 1, սա 2։ Այս մնացածը ուզում եմ անեմ ելակով, դրա համար մի քանի հատ ելակ ենք վերցնում ու պատարագքով տրորում ենք։ Առնում ենք այստեղ։ Այսպես։ Հետո էլ այս պարկերի մեջ այսպիսի 2 շոկոլադ ենք դնում։ Այսպես տեղափոխում ենք բաժակի մեջ եւ վրան ավելացնում ենք եռման ջուր։ Հետո, երբ որ արդեն հալվել է, վերցնում ենք այսպիսի մի տափակ բան ու փորձում ենք տարածել։ Այսպես։ Սովորական վանիլային պաղպաղակը, ծայրը կտրում ենք։ Սա բացում ենք։ Ու փորձում ենք մաքսիմալ խորը, լցնել մեր պաղպաղակը։ Ու այսպես տեղափոխում ենք սառցախցիկ։ Որթե ելակինը կանենք այսպիսի ֆորմուչկաներով, որոնք մի տարի դարակում իրանց հերթին են սպասել։ Օպա։ Հա, օքեյ։ Փայտիկները այսպես հավասարացնենք։ Ու այսպես փակենք։ Ու նորից ուղարկենք սառցախցիկ։ Հաջորդը այսպիսի գեղեցիկ ֆորմուչկաներ ունենք, որը էլի կլցնենք ելակով։ Այսպես կեսով լցրեք, որ սա տեղավորվի։ Սա այսպես դնում ենք ու վերջ։ Ես վերադարձա։ Տեսեք ինչքան պաղպաղակ ունենք մենք։ Իսկական պաղպաղակ կոմ։ Հիմա համոփորձենք։ Անմահական է։ Հաստատ արժի անպայման պատրաստեք։